Բարևձեզ, եթերում Boxing Time-ն է, Փարիզ 2024 ստանող ճանապարհը բռնցքամարտիկների համար անցնում է Իտալիայով, բայց պետք է փաստենք, որ այդ ճանապարհը բնավել հեշտ չէ։ Օլիմպիական վարկանիշային մրցաշարին մասնակցում էր 113 երկրի մոտ 700 բռնցքամարտիկ։ Սպասածի սա աշխարհի առաջնությունից էլ բարդ մրցաշար է ստացվել, որովհետև օլիմպիական ուղեգիր նվաճելու համար բռնցքամարտիկները առնվազն պետք է հաղթեին 4 մենամարտ։ Այն որ մրցաշարը բարդ էր, դրանում երկու կարծիք լինել չէր կարող։ Դեպի օլիմպիական խաղեր տանող ճանապարհը այլ կերպ չէր էլ կարող լինել։ Բայց ինչպես եվրոպական խաղերի բռնցքամարտի մրցաշարում, այնպես էլ այս տուգատեսում մրցավարական գործողությունները առնվազն անհամաչափ ու տարօրինակ էին, ու դա անում է այն կառույցը, որը բռնցքամարտի միջազգային ֆեդերացիային մեղադրում է մրցավարական անարդարության ու կողմնապահության մեջ։ Օլիմպիական վարկանիշային մրցաշարում մեր տղամարդկանց ընտրանին վատ մրցելույթ չունեցավ։ Մինչև մրցումային 6-րդ օրը մեր թիմն անպարտելի էր։ Իր հնարավորություններից մի փոքր ցածր հանդես եկավ Դավիթ Չալոյանը, թեպետ կանադացի մրցակցի հետ պայքարում մրցավարների գործողությունը կրկին կասկածներ հարուցեցին։ Մեկ կիլոգրամ քաշային Ռուդոլֆ Գարբոյանը Սինգապուրի ներկայացուցիչ Խուան Տեովին 5-0 հաշվով հաղթելուց հետո մրցեց ադրբեջանցի, մինչև 22 տարեկաների Եվրոպայի չեմպիոն Նիջատ Հուսեյնովի հետ։ Թեև պայքարը շատ թեժ էր, բայց երկրորդ ռաունդում մեր մարզիկն ուներ առավելություն։ Մրցավարները դա չնկատեցին, այլապես կարող էր պայքարը այլ ընթացք ունենալ։ Ինչևէ, Գարբոյանը 1-16-րդ եզրափակիչից լքեց պայքարը։ Մեծ կիլոգրամ քաշային աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Նարեկ Մանասյանը մրցաշարը սկսեց Դոմինիկյան Հանրապետությունը ներկայացնող Դանիել Գուզմանի հետ մենամարտով և պարզապես չնկատեց մրցակցին։ Հատկապես առաջին և երկրորդ ռաունդներում Մանասյանն ուներ հսկայական առավելություն և առանց մեծ դժվարության մենամարտը հասցրեց հաղթական ավարտի։ Երկրորդ մենամարտում Մանասյանը մրցեց ԱՄՆ-ի ներկայացուցիչի հետ։ Առաջին ռաունդում հայ բռնցքամարտիկը շատ ակտիվ էր ու ավելի մաքուր էր հարվածում, բայց մրցավարները, չգիտես ինչու, 1-4 հաշվով հարավելությունը տվեցին մրցակցին։ Երկրորդ ռաունդում Մանասյանը նետվեց առաջ ու գլխով բախման ժամանակ ունքի պատրված ստացավ։ Իրանամերժ որոշումներով աչքի ընկնող բժշկական ու մրցավարական անձնակազմը որոշեց դադարեցնել մենամարտը ու հաղթանակը շնորհեց մրցակցին։ Միջդեռ մի ստուգատեսում նման վնասվածքների դեպքում մրցավարները մարզիկներին թույլ էին տվել շարունակել պայքարը։ Քարը սա բնականաբար սկուտերի վրա մատուցած նվեր էր ամերիկացի բռնցքամարտիկին։ Իսունյոթ կիլոգրամ քաշային Արթուր Բազայանը շվեցարացի Սեյֆեդին Լեպիայֆին հաղթելուց հետո հաջորդիվ մրցեց Պուերտո Ռիկոյի ներկայացուցիչ Ժոզե Իրադոյի հետ։ Մրցավարները միայն 1 ռաունդ առավելություն տվեցին մեզ, հաջորդիվս նրանց ուժեղ էր մրցակիցը։ Ուսուն կիլոգրամ քաշային կարգում լավ մենամարտեր անցկացրեց Ռաֆայել Հովանիսյանը։ Նա նախ ուժեղ էր Կանադան ներկայացնող Կևին Բեսանջուից, ապա պարտության մատնեց բելգիացի Նոա Հաջիթին, ընդ որում հայ բռնցքամարտիկը բոլոր ռաունդներում ուներ հսկայական առավելություն, իսկ երրորդ ռաունդում նաև նոկդաունի ենթարկեց մրցակցին։ 1-8 եզրափակիչում Հովանիսյանի մրցակիցը իրլանդացի Կեյլին Կասիդին էր։ Թեև առաջին ռաունդում Ռաֆայելը ավելի ակտիվ էր ու շատ էր հարվածում, բայց մրցավարներն առավելությունը տվեցին մրցակցին։ Հովանիսյանը նետվեց առաջ ու երկրորդ և երրորդ ռաունդներում նկատելի առավելություն ուներ։ Ընդ որում մրցակիցը անընդհատ վազում էր ռինգում ու խուսափում պայքարից, բայց մրցավարները ոչ միայն նկատողություն չտվեցին մրցակցին, այլև առավելությունը շնորհեցին իրլանդացուն, սակայն նա հաջորդ իսկ մենամարտում պարտվեց։ Շատ լավ մենամարտեր անցկացրեց նաև Գուրգեն Մադոյանը,
բայց նրա պարագայում նույնպես իրենց սև գործն արեցին մրցավարները։ Մոլդովացի Վասիլի Սեբոտարիին հաղթելուց հետո Մադուրյանը պարտության մատեց բավականին փորձառու եվրոպական խաղերի մրցանակակիր իսպանացի Սերխիո Մարտինեսին։ 1/8 եզրափակիչում Մադուրյանի մրցակիցը ադրբեջանցի Շարկանալ Եվներ։ Առաջին ռաունդում մրցավարները 5-0 հաշվով առավելությունը տվեցին ադրբեջանցուն, երաշխավորելով իրենց սև գործը։ 2-րդ ռաունդում Գուրգենը շատ ակնհայտ առավելություն ուներ ու բռնցքամարտի լեզվով ասած լավ ծեծ տվեց մրցակցին, բայց մրցավարները ընդամենը 4-1 հաշվով առավելությունը տվեցին մեզ, մրցակցի համար կրկին փոքր ֆորա ապահովելով։ 3-րդ ռաունդում Գուրգենը նետվեց առաջ, մի շարք հարվածներ հասցրեց, բայց մրցավարները արդեն կանխորոշել էին մենամարտի ելքը։ Ընդգծենք, որ հաջորդ իսկ մենամարտում ադրբեջանցին նույնպես պարտություն կրեց։ Իդեպ նշենք, որ մրցաշարի գլխավոր մրցավարը այդպես էլ խուսափեց հարցազրույցներից ու չմեկնաբանեց մրցավարների գործողությունները։ Իտալիայում կայացած օլիմպիական վարկանիշային մրցաշարի մասին մենք շատ բան կարող ենք ասել, բայց ցավոք այդ բաները բացասական են։ Սկսած կազմակերպչական աշխատանքից, վերջացած մրցավարության ոչ անարդար վերաբերմունքով։ Փաստացի օլիմպիական վարկանիշային մրցաշարում մենք կարող ենք նվաճել առնվազն 3 օլիմպիական ուղեգիր, բայց մրցավարների թեթև ձեռքով դա մեզ չստացվեց։ Պարոն Աղամալյան, ինչպես ինքներդ կգնահատեք մրցավարների գործողությունը ու հատկապես հայ մարզիկների վերաբերյալ։ Նախ պետք է նշեմ, որ թիմը պատրաստ է եղել շատ լավ, գերազանց վիճակում այն տղերքը։ Համարյա բոլորը արել են ամեն ինչ, ինչ որ պետք էր հաղթանակի համար, որպես ոնց որ դուք եք նշել, որ անարդար մրցավարության պատճառով մենք չունեցանք ուղեգիր, ես պլանավորել եմ 2-3 ուղեգիր մեկ սեից կտանենք։ Գիտեք ինչ ասենք, տղաներից գոհ են, բայց արդյունքը զրո է, հասկանում եք, դա սազական բան չի, ասենք տենց, բայց երակ, իրոք, եթե մեկ վերադառնանք այդ հարցը մրցավարական հարցին, առնվազն 3 բոյ առնվազն մեր ձեռքը սխալել են, թե Չալոյանը, թե Մանասյան Նարեկը, գիտեք Մանասյան Նարեկը տրավմայից ու գերազանց մենամարտ անցկացում 2-րդ մենամարտ ամերիկացու հետ, ունքը մի քիչ բացում է, ռինգի բժիշկը այդ պահին եղել, ես իմ Իորդանիից է, Եմենից է, ես իմ ինչ կինը, բոյ եք այն ասում, հակառակ ռինգում, կողքի ռինգում, ունքերը բացում, մրցավարները թույլ է տալիս բժիշկները շարունակեն, ու բոյեք այնեցրին, հաղթանակը տվին ամերիկացու։ Հովանիսյան Ռաֆայելը, որը 2 մենամարտ, շատ ծանր մենամարտ գերազանց հաղթանակ տարավ, այսօր 3-րդ մենամարտ էր իրլանդացու հետ։ Իրլանդացի առաջին ռաունդը լրիվ տարվում է, տաբլոյի վրա գրվում է 4-1 օգուտ իրլանդացու, 2 ռաունդ փախնում է, ատլետիկայի բաները ցույց տալի ու բռնում է Ռաֆայելին, մրցավարը ոչ մի զգուշացում, ոչ մի նկատողություն, ու վերջապես վերջը մեր բոյը ադրբեջանցու հետ, Մադրյան Գուրգենը առաջին ռաունդը տարվով համաձայն է, 2-րդ ռաունդը տանում է, փոխանակ տան 5-0, տալիս են 4-1, մի ձայնը գնաց հակառակում, 3-րդ ռաունդը տանում է, մրցավարները տալիս են 3-2 օգուտ մեզ, բոյը գնում է իտալիական մրցավարը, 3 ռաունդն էլ տալիս է ադրբեջանցու, այդ որոշումը որոշեց այդ մենամարտի, ասենք, Գուրգենի բախտը, տենց ասեմ, Գուրգենը պատրաստել շարունակել գնալ առաջ, ասեմ, շատ գերազանց դրսևորեց իրենց, թե 2 լավ մենամարտ անցկացրեց ու համոզված եմ, որ հաջորդ մենամարտն էլ կրում էր Ղազախի ու ուղիղը մերն էր։ Փաստացի ստացվում է, որ միջազգային օլիմպիական կոմիտեն նշում է, որ միջազգային բռնցքամարտի ֆեդերացիան անարդար է բռնցքամարտում ու անդադ խնդիրներ է գտնում նրա գործողություններում, բայց տեսնում ենք, որ նրանց գործողություններում, նրանց մրցավարական աշխատանքում նույնպես ամեն ինչ հարթ չէ եւ կրկին կան բացեր, կրկին կան սև կողմեր, որոնք խանգարում են բռնցքամարտի գեղեցկությանը։ Շատ-շատ թեմերը դժգոհ են այս մրցավարությունից։ Կա մի բան, ես չեմ կարա ասեմ, միտումնավոր է, թե չէ, այդքան ահագին բան եմ տեսել բոքսում, ես չեմ տեսել տենց մրցում, որ ասենք մրցավարները կեսին ես չի ճանաչեմ ոչ կվալիֆիկացիոնը մրցավարներին, կա որ մրցավարը ասենք չես հասկանում, նա չի հասկանում բոքսի, թե ինը դու է տալիս հակարակ բաներ, շատ-շատ բաներ եղել ու մենք դարանք որոշ բանով ես ժերտվաները։ Հաստացի մեզ մնաց 1 օլիմպիական վարկանիշային մրցաշար, ինչ պետք է անենք, որպեսզի կրկին նույն փաստի առջև չկանգնենք։ Մնաց մի օլիմպիական մրցաշար վարկանիշային մայիսի վերջին Թայլանդում, այս առանքում կլինի Եվրոպայի չեմպիոնատ Բելգրադում, որը չի տալի ոչ մի վարկանիշ, բայց տղաները պետք է մենամարտներ հավաքեն, պետք է ամեն ինչ անենք,
որ ունենակ օղակեր։ Երևի, ոչ երևի համազված են, ավելի տպավորիչ կրենք մեր մենամարտները։ Պարոն Աղամալյան, իսկ ոնց ենք նախապատրաստվելու առաջիկա կարևոր զուգատեսներին, ինչ նախապատրաստական պլանի գիծ ունեք։ Իհարկե ունեմ, տղաները մի փոքր կանգստանում, մի շաբաթ դեռ սկսել ենք ֆիզիկական պատրաստականություն առանց հավաքի Երևանում, տղաները ստացել են խնդիրներ լեննական և գերովական տղերքը, ամսի 1-ից կսկսենք ուսումնամարզական զբոր, մեզ կմիանա Վրաստանի հավաքականը, մինչև ամսի 16-ը մենք կլինենք Օլիմպավանում, կմեկնենք Սերբիա երևի ամբողջ սաստավով։ Պարզ է, որ ստեղել է ժամանակ քիչ ու Եվրոպայից հետո մինչև մյուս օլիմպիական վարկանիշը քիչ է ժամանակ։ Ուրեմն պետք է անենք տենց, որ տղաները մնան թարմ, որ լավ պատրաստվեն թե Եվրոպայի, թե օլիմպիական վարկանիշի մեջ։ Զրուցակիցս բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիայի առաջին փոխնախագահ Սամվել Գասպարյանն է։ Պարոն Գասպարյան, քիչ առաջ զրուցում էինք հավաքականի գլխավոր մարշի հետ, եկանք այն եզրահանգման, որ իսկապես մրցաբարական անարդարությունը խանգարեց Հայաստանի հավաքականին նվաճել օլիմպիական ուղեգին։ Դուք ինքներդ էլ մրցավար եք, եղել եք միջազգային կարգի մրցավար, ինչ կասեք մրցավարության գործողությունների մասին, արդյոք դրանք էականապես ազդեցին մեր մարզիկների վրա։ Այո, շատ ազդեցին մեր մարզիկների վրա, որովհետև այս մոգի դատավորները կոպիտ ասած, շատ անարդարացի դատավորություն արեցին։ Մեր ասենք Ռաֆայելի, Նարեգի, Ռուդիկի, Մատուան Գուրգենի մոմենտով։ Վերջինիս ադրբեջանցու հետ մենամարտի ժամանակ շատ սխալ նախ առաջի ռաունդը, որ տվեցին իրենք 5-0 հաշիվ, չկար դեռ հաշիվ, 5-0 հաշիվ, երկրորդը տվեցին 4-1, որը որ էլի չկար, որտեղ 5-0 հաղթեց Գուրգենը, և երրորդում էլ պարզ երևաց, ով հաղթեց Գուրգենը, և տվեցի 3-2 հաշվով այն կողմի վրա։ Ամեն դեպքում նրանք արդարություն են փորձում քարոզել, բայց իրենք իսկ արդարությունը չեն պահպանում։ Չէ, դա դե արդարություն չկա։ Ինչ արդարություն, անարդարություն է բոլորը, և այդպես չգիտեմ ուր պետք է մինչև գնան հասնեն։ Մրցավարական գործողություններին անդրադարձավ նաև Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանը, ով մրցավայրում էր ու տեղում էր հետևում մեր մարզիկների մրցելուկներին։ Սպորտում հաղթողին չեն դատում, բայց այն մարդիկ ու սպորտային կազմակերպությունները, որոնք անընդհատ խոսում են արդարության մասին, իրենք են խախտում արդարությունն ու անցնում բոլոր սահմանները, միաժամանակ զրոյացնելով բազմաթիվ մարզիկների ու մարզիչների տարիների աշխատանքն ու թափածքը ինքը։ Իտալիայում կայացած օլիմպիական վարկանիշային մրցաշարը մի մեծ ցիրկ էր հիշեցնում, որտեղ չակերտավոր արդար մրցավարները աչքի ընկան աշխարհական բարձր վարպետությամբ։ Վարկանիշային այս մրցաշարին մեր մարզիկները շատ լավ էին պատրաստվել ու մենք կարող էինք նվաճել առնվազն 3 ուղի գիր, բայց արդարը մրցավարները իրենց սև գործն արեցին։ Ռաֆայել Հովանիսյանի, Նարեկ Մանասյանի ու Գուրգեն Մադոյանի մասնակցությամբ սկզբունքային մենամարտերում մրցավարները անհասկանալի ու անարդար ձևով առաջին իսկ ռաունդից առավելությունը տալիս էին մրցակցին, երաշխավորելով իրենց սև գործը։ Ես, որպես բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ և EUBC տնօրենների խորհրդի անդամ, դիմելու եմ բոլոր պատկան մարմիններին, որպեսզի բացատրություն տան մրցավարական նման անարդար գործողությունների համար, նաև պետք է քննության առնվեն այդ մենամարտերը։ Այն, որ Իտալիայում կայացած օլիմպիական վարկանիշային մրցաշարում մրցավարներն իրենց սև գործն արեցին, դրանում երկու կարծիք լինել չի կարող, բայց ոչ գլխավոր մրցավարը, ոչ էլ մրցաշարի կազմակերպչական կողմը չցանկացան պատասխանել մեր հարցերին և չմեկնաբանեցին մրցավարների գործողությունները։ Ինչևէ, բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիան դիմելու է միջազգային օլիմպիական կոմիտեին և նաև պատկան այլ մարմինների քննության առնելու մրցավարների գործողությունները։ Հայ բռնցքամարտիկներին մնում է ևս մեկ վարկանիշային մրցաշար, այս անգամ Թայլանդում։ Հուսանք, որ մեր բռնցքամարտիկները լավագույնս կնախապատրաստեն և ուրախացնեն մեզ նվաճելով առավելագույն օլիմպիական ուղեգրեր։ Եթերում Boxing Time-ն էր, կհանդիպենք։